Ողջույն հայ փոքրիկներին եւ ոչ միայն բոլոր այն փոքրիկներին, ովքեր դիտում են Multiknik մանկական ուսուցողական հաղորդումը։ Ողջունում եմ ձեզ Քերի Multiknik-ը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները։ Մեր APACHE լավագույն բարեկամները իրենց քաղցր ձողիկներով, աղի ձողիկներով, թխվածքաբլիթներով եւ այդպես արևածաղկի սերմով, կրեկերներով, չիփսերով ողջունում են ձեզ։ Ողջունում են նաեւ մեր ժամապահ Քերին, ով երկար ժամանակ կտա, որպեսզի ընթերցեմ ձեր նամակները։ Այն նամակները, որ պետք է մասնակցեն APACHE մրցույթին։ Դուք եթե հիշում եք, ես հայտարարել էի մրցույթ, եթե օրինակ պատմություն APACHE-ի մասին եւ նկարեք նկարներ, ուղարկեք Քերի Multiknik-ին, լավագույն 3 հեղինակները գրավիրվեն Քերի Multiknik-ի արվեստանոց եւ կստանան մրցանակներ APACHE-ի կողմից։ Մալացիա Սեբաստիա, առաջին մասնակիցը։ Մալացիա Սեբաստիա, համայնք 25 շենք, 53 բնականը, Շիրինյան Արմինն է, երևս համայրիկի անունն է, տենե մի րոպե, փոքրիկի անունն էլ այստեղ, ընթերցեք դեն նամակի մեջ արդեն կերևա, բարևագիր, այսպես է գրված նամակի մեջ, բարև իմ շատ սիրելի Քերի Multiknik, բարև, ես շատ եմ դիտել ձեր հաղորդումները և շատ եմ ցանկանում, որ դուք ընթերցեք իմ նամակը և ցուցադրեք իմ նկարած մուլտ հերոսին, անպայման, իհարկե, հիմա դա եմ անում, ես Կարինենն եմ, 10 տարեկան, հաճախում եմ թիվ 89 միջնակարգ դպրոցի 5-րդ դասարան, նախ հաճախում եմ կանոնի և խեցեգործության, ապրես դու, շատ գովելի է, բայց շատ եմ սիրում նկարել, իմ սիրելի Multiknik, եթե ես չհաղթեմ, չեմ նեղանա, բայց շատ եմ երազում հանդիպել ձեզ հետ, թեկուզ 5 րոպեով։ Կարծում եմ APACHE ընկերությունը դա կորոշի, տեսեք, մեր փոքրիկը, Կարինեն, իր ձողիկի տուփից այսպիսի դիմակ է ուղարկել և նկարել է APACHE այս հերոսին, շատ գունեղ, ապրես Կարինե ջան, հիմա ես քո նամակն ու նկարը կուղարկեմ APACHE ընկերություն, այնտեղ նրանք կորոշեն, որտեղից էր բացում, այստեղ, կորոշեն հաղթողներին, բայց ամենալավը այն է, որ հենց այս պահին, որ ձեր նամակը ես ընթերցում եմ և ցուցադրում, դա արդեն հաղթանակ է, սիրելի փոքրիկներ, կարծում եմ ձեզ համար, դա հաղթանակ պետք է լինի, հաջորդ մասնակիցը քաղաքաշտարակ Մուղնի թաղամաս, 7-րդ փողոց, բնականon 122, Տոնոյան Ռաֆի, հիմա տեսնենք Ռաֆին դա մեր մասնակիցն է, թե հայրիկի է, տեսեք, ով է մեր փոքրիկը, ես ուզում եմ փոքրիկի անուն ազգանուն ընթերցել, երևի հենց Ռաֆին է, հա, այստեղ անունը չկա, լավ, պատմությունը հորինենք, ընթերցենք, հորինել Ռաֆին է հորինել, Տոնոյան Ռաֆի, APACHE արկածներ, այսպես է կոչում, բայց տեսնենք ինչ գեղեցիկ է նկարել, չեք պատկերացնի, ես շատ բարձր եմ գնահատում և APACHE ընկերությանը իմ կողմից ուղարկում եմ 12 գումարած բալ այս աշխատանքի համար, տեսնենք պատմությունը, նկարները շատ լավ է նկարված, հիմա պատմությունը, APACHE արկածներ, մի օր ես և իմ քույրիկը գնացինք անտառ, Արշավի, հանկած թփուտներից լսեցինք մի աղմկոտ ձայն, մտածեցինք, թե ծուղակում ընկած կենդանի է երևի թե։ Մոտեցանք թփուտներին, քաշեցինք ճյուղերը և տեսանք վայրի ցեղի 5 մարդուկների, որոնք սարսափած նայում էին կրկռացող Դոդոշին։ Դոդոշը փախավ, իսկ մենք վերցրինք մարդուկներին և վերադարձանք տուն։ Նրանք մեր տանը իրեն շատ լավ էին զգում։ Մենք նրանց համար անուններ էինք որոշել. Ապինա, Պանի, Ամիտո, Չինո և Իպիտո։ 5 այսպիսի APACHE-ներ, Ապինա հիշեք, Պանի, Ամիտո, Չինո և Իպիտո։ Մի օր, երբ նրանք կծեցին մեր կատվի թաթն ու կերան նրա մածունը, մենք որոշեցինք նրանց տանել անտառ, քանի դեռ մեծ աղմուկ չէր բարձրացել։ Կենդանիների պահապանները, այո։ Մենք նրանց շատ էինք կարոտում, որոշեցինք նրանց պատկերներով խրթխրթան կրեկերներ, արևածաղկի սերմեր, քաղցր ձողիկներ, չիփսերը ես ավելացնեմ, պատրաստել ու վաճառել։
փոքրիկ բիզնեսմեններ։ Ճիշտ է, մարդուկները արդեն անուններ ունեին, բայց պետք էր նրանց համար ընդհանուր անուն որոշել։ Մենք միացրեցինք նրանց անունների, ուշադիր, նրանց անունների առաջին տառերը եւ ստացանք APACHE, այսինքն Ապինա, Պանի, Ամիտո, Չինո եւ Իպիտո։ APACHE։ Շատ գերազանց պատմություն է։ Հիմա ես ծանոթացնում եմ հերոսներին, որպեսզի անունները հիշեմ։ Ահա, սիրելի փոքրիկներ, առաջի հերոսը Ապինա։ Ծանոթացեք, սա Ապինան է։ Սա Պանին է, Պանի, անունները կմոռանամ, ես պետք է մի րոպե։ Սա Պանին է, պետք է անգիր անեմ անունները։ Պանի, Ամիտոն, շատ Ամիտո է, այո, Ամիտոն, հետո Չինոն, Չինո, եւ վերջինը Իպիտո, սա Իպիտոն է։ Եվ շատ լավ ես նկարել, Ռաֆի ջան, եւ գեղեցիկ պատմություն ես հորինել։ Ես իմ կողմից գերազանց եմ գնահատում քեզ, կփորձենք այս ծրարն ու նամակն էլ ուղարկել APACHE ընկերություն, որպեսզի նրանք գնահատեն, որտեղ գնահատողները նրանք են, նրանք պետք է հաղթող ճանաչեն, ես չեմ ուզում դրան խառնվել, բայց ես քեզ բարձր եմ գնահատում, անկեղծ։ Քաղաք Հրազդան, միկրոշրջան 255, բնակարան 50, Սեփոյան Դավիթ։ Դավիթի աշխատանքն եմ հենց հիմա հանելու, այսպես, Սեփոյան Դավիթի, եթե նամակ ունեցավ, նամակն էլ կհանեմ, այստեղ չէ։ Նամակ էլ չկա։ Բայց լավ է։ Տեսեք, փոքրիկը այսպիսի դիմակ է ուղարկել իր պարկից, գրել է այստեղ իր անունը, Սեփոյան Նվարդ, Դավիթի երևի հայրիկն է, 6 տարեկան։ Եվ Նվարդը նկարել է այսպիսի APACHE։ Ապրես Նվարդ ջան, քո նկարն էլ ես ուղարկում եմ APACHE հերոսներին, որպեսզի նրանք որոշեն ով է հաղթողը լինելու, անցնում եմ քերի 3 նամ ծրար դեռ կա։ Գրիգորյան Լևոնից քերի Multiknikին Շիրակի մարզ քաղաք Գյումրի։ Գյումրեցիները շատ տաղանդավոր մարդիկ են, մանավանդ փոքրիկները։ Մեծերը մի քիչ ավելի շատ գլուխ են գովում, բայց փոքրիկները շատ տաղանդավոր են։ Այսպես ուրեմն Շիրակի մարզ քաղաք Գյումրի։ Տաղանդավոր գյումրեցին այսպես ուղարկել է իր ձողիկի պարկից այսպիսի դիմակներ, 1 քերի երևում է։ Քերին ասում է շատ լավ է։ Հիմա ուզում եմ պատմությունը ընթերցեմ փոքրիկի նոր, իր ձեռքով նկարած նկարները ցուցադրել։ APACHE-ների պատմությունը այսպես։ Եթե անունը չի գրել նկարների, ուրեմն հենց Գրիգորյան Լևոնից է։ Այսպես է գրում APACHE-ների պատմությունը։ Խանութի 3 դարակների վրա շարված էին APACHE-ները։ Արևածաղկի սերմերը, կրեկերները, քաղցր ծողիկները։ Այն ժամանակ երևի թե դեռ չիպսը չկար։ Նրանց ոչ ոք չէր գնում, որովհետև գնորդների հայացքը շեղվում էր համեղ թխվածքների վրա։ Մի գիշեր, երբ խանութում ոչ ոք չկար, խանութի դուռը բացվեց, ներս մտավ թիկնոցով մի կախարդ։ Դա կախարդ Վուդուն էր։ Նա քթի տակ կախարդանք մրմնջաց եւ խանութի ապրանքները նրա հետևից գնացին ջունգլիներ, անտառ, հա։ Ճանապարհին դժվարությունների պատճառով ապրանքների մեծ մասը տեղ չհասան։ Երբ կախարդը շրջվեց տեսավ միայն APACHE-ներին, վերցրեց նրանց եւ մտավ խրճիթ։ Վուդուն, այսինքն կախարդը, շարեց նրանց մի գծով եւ ասաց. Բակում նստած է մի գար, այ անշունչ իր դու շունչ առ։ Կախարդական խոսքով, ինչպես Ալբուլդան, այդ պահին APACHE-ների տուփերը պայթեցին եւ դուրս թռան աչքերով, ունքերով, քթով, բերանով, ականջներով եւ տարբեր զարդարանքներով APACHE-ները։ Երևում է, որ գյումրեցու գրած է։ Նրանք բարձր այ ույու էին գոչում եւ Վուդուն գնաց որ բույս բերի եւ հանգստացնի նրանց։ Բույս բերի հանգստացնի, ախ, այդպես, լավ, հասկացանք։ APACHE-ները ցատկեցին պատուհանի մոտ եւ դուրս բծան նրանք գնացին մոտակա ինչի բաոբաբի, ծառի մասին է։ Մոտակա բաոբաբի մոտ եւ մտան դրա բույնը։ Նրանք բաժանվեցին 3 խմբերի, սակայն շարունակում էին ապրել միասին։ Առաջին օրը խումբ առաջինը բերեց շատ ուտելիք։ Երկրորդ օրը խումբ երկրորդը բերեց ջուր։ Իսկ երրորդ օրը խումբ երրորդը քաղցր ձողիկները ցուլացան, որ ինչ որ բան անեն։ Եվ վերադարձան դատարկ ձեռքերով
մյուսները դուրս շպրտեցին նրանց բաոբաբից։ Այդ գիշեր նրանց գտան մի քանի ճամփորդ եւ խրտ-խրտ կերան։ Նրանցից երկու ծերերին հաջողվեց փախչել եւ վերադառնալ խանութ։ Երբ խանութ ապաչիներ էին գալիս, նրանք սովորեցնում էին նրանց, որ երբեք ու երբեք չծուլանան։ Ապրես։ Դեսեք ինչ պատմություն է։ Իսկ մեծերը չարչարվում են տարիներով, թե ինչ է, ինչ, ապաչին եկավ։ Իսկ հիմա ես փոքրիկի խոսքս կիսատ մնաց, թե ինչ պատմություններ հորինեն։ Երեխաները 1 վայրկյանում հորինում են դա։ Տեսեք ինչ գեղեցիկ է նկարված։ Ապրես դու իմ տաղանդավոր գյումրեցի։ Հիմա ես քո նամակը, պատմությունը, նկարները ծրարի հետ միասին ուղարկելու եմ APACHE ընկերություն, թող նրանք որոշեն ով է հաղթողը եւ ում եմ հրավիրելու մեր տաղավար։ Մնաց 2 ծրար, արագ բացենք, քերի ինչքան ժամանակ ունենք։ Քերին ասում շատ կա։ Կոտայքի մարզ, գյուղ Բալահովիտ, Աշակյան թաղամաս, առաջին փողոց, երկրորդ փակուղի եւ այսպես 3 բնակարան 16 եւ այլն, այդպես թվերը շատ են գրված։ Էնդերավիվալա Ավետիսյան։ Էնդերավիվալա, ինչ հետաքրքիր անուն է։ Զարմանալի ու հետաքրքիր։ Այսպես ուրեմն նկարը, այստեղ փոքրիկ APACHE է երևում, թափանցիկ։ Երևի կրեկերների APACHE-ից էր։ Ես չեմ սխալվում։ Այսպիսի փոքրիկ APACHE է կտրել իր տուփից եւ ուղարկել քերի Multiknikին։ Լավ, հիմա փոքրիկի պատմությունը ընթերցենք։ Եթե ունի։ Նամակը էլի APACHE։ Հարգելի քերի Multiknik, ողջունում եմ ձեզ եւ ձեր ողջ անձնակազմին։ Քերի դա քեզ էլ է վերաբերում, մի քիչ երկար ժամանակ դուք ընթերցենք։ Թե պանիր, թե խորոված, այսպես է կոչվում պատմությունը։ 2 ապաչիները հանդիպում են անտառում։ Դու ով ես, հարցնում է խորովածը։ Ես պանիրն եմ, պատասխանում է մյուս ապաչին։ Իսկ դու, հարցնում է պանիրը։ Ես էլ խորովածն եմ, ասում է խորովածը։ Քայլելով անտառով, ապաչիները բանավիճում են, թե ով է առավել համեղ եւ որոշում այդ հարցը ուղղել երեխաներին։ Երեխաները ընտրում են, տեսնենք ում են ընտրում։ Երկուսին էլ հավասարապես ապաչին լավագույն բոլոր համերով։ Էդերավիվալա Ավետիսյան, 2-րդ դասարան։ Ապրես փոքրիկս։ Ես հիմա քո ծրարն էլ կդնեմ այնտեղ, որպեսզի ուղարկենք APACHE ընկերություն եւ վերջին մեծ ծրարն եմ բացելու։ Ով է որտեղից։ Արմինե Շիրինյան, Սեբաստիա 25-53 բնակարան։ Այսպես, սա մեծ նկարը, ուր է։ Շատ արագ ցուցադրեմ, նամակը ընթերցեմ, գնանք մուլտաշխարհ դիտելու մեր այսօրվա մուլտֆիլմը սիրելի փոքրիկներ։ Նկարը ինչ շատ դուր եկավ, շատ լավ է նկարված, քիչ հետո կցուցադրեմ։ Իսկ հիմա նամակը, նամակ ապաչիների ընտանիքին։ Ինչ։ Սուրենից։ Սուրենը անձամբ նամակ է գրել ապաչիների ընտանիքին։ Լսեք։ Հերավոր քաղաք Աբովյանում ապրում էր եւ ստեղծում համերի յուրահատուկ մոտիվներով համեղ APACHE ընկերությունը։ Շատ խուճուճ է գրված։ Այն ստեղծում էր քաղցր ձողիկներ, արևածաղկի սերմեր, 4 տարբեր համերի կրեկերներ, ավելացնենք չիպսեր նաև։ Նրանց քրտնաջան աշխատանքի շնորհիվ նրանք հասան մեծ բարձր բարձունքների։ Այս նամակով ես շնորհակալություն եմ հայտնում APACHE ընկերությանը իր արտադրանքի բարձր եւ համեղ արտադրության համար։ Ինչ կարող եմ ասել։ Ամեն ինչ ասված է, փոքրիկը շատ լավ ներկայացրեց ամեն ինչ։ Դա Արմինե Շիրինյանը։ Ու ամենակարևորը, տեսեք ինչ լավ է նկարել։ Մեծ թղթիկի վրա գեղեցիկ նկար։ Կարծում եմ այս նկարը APACHE ընկերությունը երևի թե իր սենյակներից մեկում կախի։ Դե ինչ, սիրելի փոքրիկներ, ձեր նամակները ընթերցեցի, մրցույթին մասնակցող, տեսանք ապաչիները, ձեր կողմից ստեղծված հերոսները, նաև ստեղծված հորինված պատմությունները, այս նամակները, պատմությունները, նկարները, ես այսպես, մյուսն էլ նամակների սենյակում են, այսպես կուղարկեմ APACHE ընկերություն։ Այնտեղ կորոշեն լավագույն հաղթողներին, դե ասացի, եթե հիշում եք, հայտարարել էի լավագույն 3 հաղթողների, գուցե լավագույն 3 պատմություն հորինողներին կամ լավ նկարողներին, դա մեր APACHE հերոսները կորոշեն։ Նոր արդեն, երբ որ որոշեն հաղթողներին, ես անձամբ կամ APACHE ընկերությունը ձեզ կզանգահարի, կպայմանավորվենք ձեր ծնողների հետ, օր դուք կհանդիպեք քերի Multikniki հետ։ Թե ինչ կլինի, դա թող մնա անակնկալ։
Իսկ հիմա հրաժեշտի ժամանակն է, մեր ժամապահ քերին, մեր մուլտիպլիկացիոն հերոսները, APACHE քաղցնցողիկները, կրեկերները, չիպսերը եւ հերոսները ձեզ հրաժեշտ ենք տալիս, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, գուցե արդեն նոր մուլտիպլիկացիոն կերպարներ նկարենք։ Պայմանավորվեցինք։ Ինչ եք ասում հրաժեշտից առաջ։ Ճիշտ ես, Բալիկ ջան, ասում ենք կախարդական խոսքը։ Ալվուլդը։ Hello.